Սուրբ Գրիգոր Տաթևացի, Քարոզ, Մարտիրոսների և Սուրբ Սարգսի մասին։ Ովքեր Աստված պաշտության հույսն ունեն, պետք է իրենց անձերը պատրաստեն զանազան փորձությունների համար, քանի որ ոսկին բովի մեջ է սրբվում, իսկ մարդիկ զանազան նեղությունների մեջ են ընտիր դառնում։ Ինչպես ի սկզբանե ընտրված սուրբերը ճշմարտապես իմացան, որ մահվամբ կյանք, իսկ նեղությամբ հանգիստ են գտնում, և ոչինչ համարելով ժամանակավոր չարչարանքները փափագեցին հանդերձյալ բարիքներն ու փառքը, որ պիտի հայտնվեին իրենց, խափանեցին չարի մեքենայությունները, աղավնիների երամի նման խոսքի ու գործի թևերով անապատից երկինք բարձրացան, երանության բաժնեկից եղան։ Այդ մասին մարգարեանում է Դավիթը. «Արթարների նեղությունները շատ են, և Տերն ազատում է նրանց բոլորից»։ Իսկ Առաքելը գրում է. «Բազում նեղություններ կրելով է, որ մենք պետք է մտնենք Աստուծո արքայության մեջ»։ Այս խոսքերը մեկնելուց առաջ երեք հարցերի անդրադառնանք. Նախ, թե ինչու են մարտիրոսների տոնը տոնում շաբաթօրը։ Երկրորդ, ինչու պահոց օրերին տոն չի լինում։ Երրորդ, ինչու ենք պահքը սուրբերի անուններով կոչում։ Տեսնենք, թե ինչու ենք մարտիրոսների գլխավոր տոները շաբաթօրը կատարում։ Նախ, որովհետև սուրբերի հանգիստն ու երանությունը սկսվեց շաբաթօրը, այն օրը, երբ Աստված հանգստացավ իր գործերից։ Աստված վեց օրում արարեց ժամանակավոր և ապականացու այս աշխարը, որից հետո սկսվեց այն իմանալի աշխարը, որ սուրբերի հանգիստն ու երանությունն է, որն Աստված պատրաստում է հավիտյան առանց վախճանի։ Տես, թե որքան իմանալի և անջարելի է սուրբերի երանությունը, որի մասին Առաքյալն ասում է, որ աչքը չտեսավ և ականջը չլսեց, և մարդու սրտի մեջ չընկավ, որ պատրաստեց Աստված իր սիրելիների համար։ Երկրորդ, ինչպես Աստված հանգստացավ իր գործերից այդ օրը, այնպես էլ այդ նույն օրը սուրբերն են հանգստանում իրենց գործերից։ Երրորդ, Աստված շաբաթը հանգիստ անվանեց և օրենք սահմանեց, որ մարդը այդ օրը հանգստանա իր մարմնական գործերից։ Չորրորդ, Հիսուս Քրիստոս ուրբաթօրը կրած չարչարանքներից հանգստացավ և գերեզման դրվեց շաբաթօրը։ Այդպես էլ սուրբերը, որոնք Քրիստոսին չարչարակից եղան, նրա փառքին էլ հաղորդվեցին և հոգով Աստուծո մոտ երկինք գնացին, այդ պատճառով էլ շաբաթօրն ենք տոնում նրանց։ Հինգերորդ, ինչպես վեց օր հետո շաբաթն ու հանգիստն են, այնպես էլ սուրբերն են ակնկալում վեց դարերի ավարտին ժառանգել հավիտենական հանգիստը, ինչպես ասում է Առաքյալը. «Ջանանք ուրեմն մտնել այդ հանգստի մեջ, ուր չմտան անհավատները», ըստ այն խոսքի, թե երթվեցի զայրույթի սպահին, որ նրանք, այսինքն անհավատները, ուրացողներն ու չարհավատացյալները չեն մտնի իմ հանգստի մեջ։ Վեցերորդ, չարչարանած ուրբաթից հետո շաբաթօրը տոնում ենք սուրբերի տոնը, որոնք տեսան խաչված Քրիստոսին և չարչարակից եղան նրան, որպեսզի նաև փառքին հաղորդակից լինեն, ինչպես Առաքյալն է ասում. «Եթե չարչարանքներին կցորդվենք, փառքին էլ հաղորդ կլինենք»։ Յոթերորդ, սուրբերին շաբաթ օրն ենք տոնում և պատարակ մատուցում համաձայն Նիկիական ժողովի որոշման, այդ նշանակում է նաև ապաշխարողների հանգիստը, նրանք Ադամի հետ մեղանչեցին ուրբաթ օրը և շաբաթ օրը հանգստանում են Քրիստոսի հետ։ Այսպիսի մտքով էր մեր Տերը ուրբաթ օրը հարված կրածներին բժշկում շաբաթ օրը։ Ութերորդ, ինչպես շաբաթից հետո Կիրակի է գալիս, այնպես էլ այժմ հանգստի մեջ գտնվող սուրբերը Հիսուսի երկրորդ գալստյան Կիրակի օրը կփոխվեն կատարյալ փառքի և մշտնջնավոր հանգստի մեջ։ Քանի որ ինչպես շաբաթի և Կիրակիի միջև այլ ժամանակ չկա, այնպես էլ մարմնից դուրս ելած հոգու համար
այլ ժամանակ կամ երկնային բսակներին հասնելու արգելք չկա, որովհետև նրանք իրենց վրա են տեսնում փառքն ու հանգիստը։ Եվ եթե որևէ մեկը հարցնի, թե նրանք որ հանգստի մեջ են, կպատասխանենք, թե այժմ նրանք գործերից են հանգստանում, իսկ այն ժամանակ կփոխվեն փառքերի ու բսակների հանգստի մեջ, որովհետև ինչպես Աստված իր գործերից հանգստացավ, այնպես էլ սուրբերն են իրենց բոլոր գործերից հանգստանում, իսկ Քրիստոսի երկրորդ գալստյան ժամանակ պիտի ստանան իրենց վարձքը և պիտի փառավորվեն։ Ինչպես ասում է մարգարեն, «Քեզ սպասում են արդարները, մինչև գաս», իսկ Ռաքելն ասում է, «Ինձ է սպասում արդարության պսակը, որ պիտի հատուցի ինձ արդար դատավորը»։ Քանի որ այժմ հոգում ունեն իրենց գործերի փառքն ու պայծառությունը, նրանց տրվեցին սպիտակ հանդերձներ, որը գործերի պայծառության և հոգու անմեղության նշանակն է, և որը նրանք ընդունեցին Քրիստոսի շնորներից և ասվեց նրանց, որ սպասեն, մինչև լրանա նրանց ընկերների ու ծառայակիցների թիվը, այդ պատճառով էլ շաբաթորն են տոնում մեծամեծ սուրբերին։ Իսկ այժմ դառնանք մեր սկզբում ասած այն խոսքին, թե արդարների նեղությունները շատ են։ Վարդապետներն ասում են, թե մենք պետք է ընտրենք ու գտնենք մարմնավոր նեղությունները, նախ որովհետև ինչպես Առաքյալն է ասում, նեղությունները համբերություն են բերում, համբերությունը փորձառություն, փորձառությունը հույս, հույսը երբեք չի ամաչեցնում։ Քանի որ երբ մեկը նեղությունների և չարչարանքների մեջ է, հույսը Աստուծո վրա է դնում և հատուցում է ակնկալում։ Երկրորդ, քանի որ այստեղի նեղությունները պատրաստում են այն կյանքի հանգիստը, ինչպես ասում է Առաքյալը, բազում նեղություններ կրելով է, որ մենք պետք է մտնենք Աստուծո արքայության մեջ։ Իսկ Տերն ասում է, ով կամենա իր անձը փրկել, թող այժմ կորցնի այն, ինչ օգուտ կունենա մարդ, եթե այս ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կործանի։ Երրորդ պատճառ, ըստ Առաքյալի, նեղությունը զորացնում է մարդուն, երբ տկարանում եմ, այն ժամանակ եմ զորանում։ Երեք բանի դեմ է զորանում մարդը, աղտերի, թշնամու և առաքինությունների մեջ, ուստի և նախընտրելի են մարմնական նեղությունները։ Չորորդ, որովհետև մեր նեղությունները Աստուծո զորությունն են լցնում մեր մեջ, ինչպես ասվում է, իմ զորությունը քո տկարության մեջ է երևում, Աստված այսպես օգնում և պահպանում է վտանգների մեջ։ Նախ արդարությունն է մեր մեջ պահում, ինչպես պահեց Հովսեփի ողջախոհությունը, որպեսզի նեղությունների մեջ չհեռանանք հավատից և սիրուց։ Երկրորդ, տանջանքների ժամանակ համբերություն տալով պահպանում է մեզ, ինչպես շատ վկաների պահպանեց։ Երրորդ, թեթևացնում է տանջանքների խստությունը, ինչպես երեք մանուկների և բոլոր մյուսների հուրը, որոնք անվնաս մնացին չարչարանքների մեջ։ Հինգերորդ, որովհետև կրկնակի է թշնամու զենքը, այսինքն աջ և ահյակ, խորհուրդներով և գործերով, հոգով և մարմնով գաղտնի և հայտնի։ Արդ մարմնի նեղությամբ մարմնի հայտնի գործերն ենք կործնում և Աստուծո օգնականությամբ մեզնից հալածում ենք գաղտնի խորհուրդներն ու հոգեկան մեղքերը, այդ պատճառով էլ սուրբերի նահատակության ժամանակ երկնքից լսվում է, «Ես ձեզ հետ եմ, մի վախեցեք»։ Վեցերորդ, քանի որ նեղությունը Աստուծո սիրո և նրան որդի լինելու նշանակն է, այդ պատճառով է Պետրոսը գրում, «Սիրելիներ, տարօրինակ մի համարեք այն այրող նեղությունը, որ ձեզ փորձելու համար է, որպես թե մի տարօրինակ բան պատահած լինի ձեզ, այլ որպես Քրիստոսի չարչարանքներին մասնակիցներ, ուրախ եղեք»։ Ով իր սիրելի որդուն չարչարանքներ շնորեց, նույնը և արժանացածներին է շնորում, ապա ուրեմն չարչարվողները սիրելի որդիներ են, քանի որ Տերը, ում սիրում է, խրատում է, պատժում է ամեն մի մարդու, որին ընդունում է։ Յոթերորդ,
Նեղություններ կրողը կցորդվում է Քրիստոսի փառքին, քանի որ ինչպես Քրիստոս չարչարվեց և մտավ իր փառքի մեջ, նույնպես էլ նրանք, ովքեր չարչարվում են նրա համար, նրա փառքին էլ հաղորդակից կլինեն, ըստ այն խոսքի, եթե չարչարանքներին կցորդ լինենք, փառքին էլ հաղորդակից կլինենք։ Եվ թե ակնկալում ենք մեր փրկչին, որ նորոգելու է մեր խոնար մարմինը, որպեսզի այն կերպարանակից լինի իր փառավոր մարմնին։ Փառավոր մարմին է ասում չարչարանքների ու մահվան պատճառով, քանի որ Քրիստոսի փառքը նրա չարչարանքներն ու մահն են, ըստ այն խոսքերի, թե հոգին դեռևս չկար, որովհետև Հիսուս դեռ փառավորված չէր։ Ուրեմն, նեղությամբ կցուրտ ենք դառնում Քրիստոսի չարչարանքներին և փառքին։ 8-րդ. Մարմնական հեշտությունները իջեցնում են մեր միտքն ու կապում այն այս աշխարհի սիրուն, որ թշնամություն է Աստուծո դեմ։ Իսկ նեղությունը լուսավորում է միտքը և դեպի Աստված դարձնում, ըստ այն խոսքի, թե «Իմ նեղության մեջ ես Տիրոջը կանչեցի», և թե «Երբ Տերը սպանում էր նրանց, նրանք փնտրում էին իրեն, դարձի էին գալիս և փութով դիմում էին Աստծուն»։ Ուրեմն Աստված նեղությամբ փորձում է մարդուն, սրբում է որպես արծաթ, բարձրացնում է աշխարից և ձգում դեպի իրեն։ Ահա թե ինչու է նախընտրելի նեղությունը. այն սրբում է մեղքից և դեպի Աստված տանում հեշտության խավարից, որ թշնամություն է Աստուծո դեմ։ 9-րդ. Առաքն ասում է. «Բարեկամի հարվածը թշնամու համբույրից լավ է, հարվածը ցավ, իսկ համբույրը հաճույք է պատճառում մարմնին»։ Սակայն մտքի ընտրությունն այս չի հավանում, որովհետև մարմինը զգում և տեսնում է երևացողը այն, ինչ մոտիկ է և այժմ կա։ Այդ պատճառով էլ թշնամու համբույրը հանգստացնում է մարդուն, և նա ծածկված թշնամությունը չի ճանաչում։ Մինչդեռ միտքը իմանում ու տեսնում է ծածուկը, որ սիրո պտուղը և հավիտենից հեռավոր հանգիստն է թաքնված բարեկամի հարվածի տակ։ Այդ պատճառով էլ նա լավ է համարում այսօր չարչարվելը և հետո հանգստանալը, որովհետև այստեղի հանգիստն ու չարչարանքը վախճան ունեն, իսկ այն տեղին նան վախճան են, ինչպես Պողոս Առաքյալն է ասում. «Մեր թեթև նեղության առժամանակյա հաճախանքը մեր մեջ առաջ է բերում հավիտենական փառք, որ գերազանցում է ամեն ինչ»։ Քանի որ այս կյանքում որքան էլ շատ լինեն նեղությունները, թեթև են, նախ որովհետև անցողիկ են, երկրորդ որովհետև փոքր են, այս կյանքի բոլոր մեծագույն նեղությունները միասին համդերցյալ փառքի մոտ այնպիսին են, ինչպիսին մի կաթիլը ծովի հետ համեմատած։ Այդ պատճառով էլ որքան շատանում են մարմնի նեղությունները, այնքան ավելանում են մեր համդերցյալ հանգիստ ու փառքը, այդ երանական և անվախճան փառքերի ծովի առջև ջրի մի կաթիլի նման են աշխարհի բոլոր փառքերը միասին վերցրած։ Ուստի և երբ գտնում ես այնպիսի նեղություններ, որոնք քեզ այդպիսի փառքի են տանում, արդարև գյուտ են այդ նեղությունները և երանելիներն են գտնում այն։ 10-րդ. Որքան կատարյալ և մեծ հավատով են կրում նեղությունները, այնքան անզեղչ ուրախություն, անճար գիտություն և անմեկների սեր է ծագում նրանց հոգում, որ միայն իրենք գիտեն, և որն այնքան մեծ ուրախությամբ, սիրով և իմաստությամբ է լցնում նրանց, որ նրանք չեն զգում մարմնական ժամանակավոր տանջանքները։ Այս երեք բարձրագույն շնորհները հինգ կերպ են զանազանվում. նախ Աստվածային առաքինություններով, հավատով, հույսով և սիրով, ուրախությունը ծնվում է հավատից, գիտությունը հույսից, և Աստուծո սերը կապվում է հավատով, գործով և իմաստությամբ կատարյալների հոգու սիրուն։ Նա, ով հավատով է կատարյալ, կատարյալ է Աստուծո սիրո մեջ, ով իմաստությամբ է կատարյալ, կատարյալ է Աստված գիտության մեջ, իսկ ով գործով է կատարյալ, կատարյալ է ուրախության մեջ։ 3-րդ. Սրանք համեմատվում են հոգու երեք կարողություններով՝ իմացությամբ, հոշարությամբ և հիշողությամբ։
Ուրախությունն իմացական կարողություն է, սերը հոժար կամքի, իսկ գիտությունը մտքի հիշողության։ Չորրորդ, սրանք համեմատվում են հոգու երեք մասերով, որոնք են միտքը, ցասումը և ցանկությունը։ Ուրախությունը մտքի, գիտությունը արիության և սերը ցանկության ազատ կամքով են լինում։ Հինգերորդ, սրանք համեմատվում են ըստ Սուրբ Եժորդության երեք անձերի, այսպես ուրախությունը խոր, գիտությունը որդու և սերը Սուրբ Հոգու։ Այսպեսի կատարելությանը մեզ հասցնում այս ժամանակի նեղությունը, թե տեսական իմաստության կրթությունը, թե կուսական ճգնությունը, թե կրոնական խստությունը և թե նահատակությունը, ինչպես վկաներինը եղավ, որոնք մարտիրոսացան Քրիստոսի անվան համար։ Հիրավի, Աստուծո պարգևնոր շնորհն են այդպիսի նեղությունները, որոնք այդքան բարձր փառքի ու պատվի են բարձրացնում մարդուն։ Այդ պատճառով էլ Դավիթն ուրախացած ասում է. «Նեղություն և անձկություն գտա և տիրոջ անունը կանչեցի, որովհետև ուրախ է իր գյուտով և մեզ է հորդորում գտնել նույնը»։ Պետք է իմանալ, որ հավատացյալների նեղությունը երեք կերպ զանազանվում է անհավատների նեղությունից, նախ, որովհետև նրանց նեղությունն այնպիսին է, ասես հայրը խրատում է իր զավակներին, որպեսզի ուղվեն, ինչպես առաքյալն է ասում, եթե չխրատվեինք, ապա խոր զավակներ էինք և ոչ որդիներ։ Իսկ անհավատներին տանջում է ինչպես Տերը իր ծառային կամ թշնամուն, այստեղ մարմնով, իսկ այնտեղ անվախճան կյանքով, ինչպես Դավիթն է ասում, նրանց նենգության պատճառով տարագիր կդարձնես և կկործանես նրանց։ Եվ առաքյալն է ասում, եթե դատվում ենք, տիրոջից խրատվում ենք, որպեսզի աշխարհի հետ չդատապարտվենք։ Երկրորդ, որովհետև հավատացյալների նեղությունը համբերությամբ է և հույսով, ինչպես առաքյալն է ասում, նեղությունները համբերություն են բերում, համբերությունը փորձառություն, փորձառությունը հույս, իսկ հույսը երբեք չի ամաչեցնում։ Իսկ անհավատների նեղությունը հուսահատությամբ է և առանց համբերության։ Երրորդ, հավատացյալների նեղությունների ավարտին հավիտենական հանգիստն ու փառքն են, ըստ այն խոսքի, թե եթե հաղորդակից ենք չարչարանքներին, փառքին էլ կցորդ կլինենք։ Իսկ անհավատների նեղությունները չունեն հանգիստ ու փառք, որովհետև նրանք տանջվում են և մարմնով, և հոգով, տանջանքից տանջանք ընթանալով, ինչպես փարավոնի զորքերը, սոդոմայեցիները և նրանք, ովքեր խեղդվեցին ջրհեղեղի ժամանակ։ Արդ հայտնի է, որ արդարների և մեղավորների նեղությունները տարբեր են, այդ պատճառով էլ արդարները նեղությունները գյուտ էին համարում, ասելով «նեղություն և անձկություն գտա»։ Այժմ այլ հարց. Ինչու չարչարվեցին սուրբերը, եթե մեղք չունեին, ինչու տանջանքներ կրեցին։ Ասենք դրա պատճառները. Նախ, որովհետև Քրիստոսի զինվորներն էին, և ինչպես զորավարը չարչարվեց, այնպես էլ զինվորը պետք է նույն մարտի մեջ մտնի։ Երկրորդ, չարչարակից են լինում, որպեսզի փառքին էլ հաղորդակից լինեն։ Երրորդ, Աստուծո սերը, որ ծածուկ էր նրանց մեջ, հայտնի դարձրին իրենց չարչարանքներով։ Չորրորդ, որպեսզի մեզ կենաց ճանապարհն ու դուռը ցույց տան և գործով հաստատեն այն, ինչ որ խոսքով ասացին։ Արդ, նրանք չարչարվում էին, որպեսզի պսակներն ընդունեն, իսկ մենք չարչարվում ենք, որպեսզի մեղքերից սրբվենք, ով չարչարվում է մարմնով, դադարում է մեղքեր գործելուց։ Դարձյալ, հոգու չարչարանքները լուծում ենք մարմնի չարչարանքներով, և մեղքերի մահը մարմնի անդամների մահվամբ ենք սպանում։ Եթե որևէ մեկն ասի, թե այժմ չկա մարտիրոսություն և ոչ էլ չարչարանք, որովհետև մեզ հակարակողներ և բռնակալներ չկան, թող իմանա, որ հոգևոր և չար թշնամին Սատանան է, որ բռնանում է մեզ վրա ավելի քան չար բռնակալները, նրա հետ պետք է պատերազմել ըստ առաքելի խոսքի, մեր պատերազմը մարմնի և արյան հետ չէ, այլ իշխանությունների հետ, պետությունների հետ, այս խավար աշխարհի տիրակալների հետ և երկնքի տակ եղող չար ոգիների հետ։
Իսկ սա ավելի սաստիկ պատերազմ է չորս պատճառով, որովհետև նրանց պատերազմը կարճատև էր, մերը ամբողջ կյանքում, երկրորդ նրանց պատերազմը բռնի էր, իսկ մերը կամավ, երրորդ նրանց պատերազմն արտաքին էր, իսկ մերը ներքին, չորրորդ նրանք չարչարանքներով մարմնի հետ էին կրվում, իսկ մենք հեշտությունների հետ, որոնք ավելի մեծ տարապանքներ են պատճառում բնությանը, քանի որ ո՞ր հուրն է ավելի այրում մարմինը, քան հեշտության ախտը հոգին, կամ ո՞ր բոցն է այնպես ճարակում երեգը, ինչպես ցանկությունը միտքը։ Ոչ թե Դեկոսն ու Դիոկրետյանոսը, այլ նույն ինքը բանսարկուն էր, որն ավելի չար և անհաշտ էր մեր բնության հետ և անհագ է նրա ատելությունը մեր հանդեպ, որն ավելի է կրճտում իր ատամները և զայրանում, ոչ թե մեռյալ արձանի է երկրպագել տալիս, այլ պորնկության դևը ցանկության պատկերն է նկարում մեր առջև և իր ծառաներին հեշտասեր ու ցանկասեր է դարձնում։ Արդ չհամոզվենք և գարշանքներին չերկրպագենք, խոզերի նման տիղմի մեջ չթավալվենք, այլ արիանանք հոգևոր պատերազմում, հանգցնենք մեր մեղքերի հուրն ու բոցը։ Իսկ ինչպես հանգցնենք? Պաղքով ամրանալով, աղոտքով զորանալով, արտասուքով ու ողբով սկալով, սանձ դնենք մեր զգայարանների վրա և ժուշկալենք, այսպես կհանգչի մեր մեծ ցանկության հուրը, որքան չարչարվի մարմինը, այնքան հոգին կնորոգվի օրստորե, և քանի որ անմարմին է պատերազմը, պետք է անմարմին զենքեր ստանալ և մարտի մտնել բանսարկուի հետ, և ինչպես Դավիթը պարսակարով սպանեց Գողիաթին, այնպես էլ մենք ողջախոհության քար նետենք պորնկության երեսին, համբերենք չար լեզվին ինչպես սրի, տանենք եղբոր բարկությունը ինչպես գազանների ժանիք, համբերենք նախատինքների ու զրպարտության ինչպես երկաթյա եղունքների, կախվենք աղքատությունից ինչպես խաչապայտից, ընկերոջ բարկությունը հանգցնենք ինչպես հնոցի հուր, մեր մեջ զգոն դարձնենք գազանական բնությունը և ցամաքեցնենք արյան երգը, ժուշկալության անիվի և անվանման այս ժամանակի տակ նետենք դրանք, մեր զգայարանները կապենք ողջախոհության կապով, որպեսզի մեր աչքերը չնայեն գարշելի բաների, մեր ականջները չլսեն անվայել երգեր, մեր լեզուն աղտեղի խոսքեր չբարբարի, մեր ձեռքերը ամոթալի բաների չկպչեն, մեր մտքերը հեռու լինեն չարից, այսպես դաստիարակենք մեր ամբողջ մարմինն ու նրա անդամները, մտնենք սկի իբրև բանտի մեջ, ծածկվենք խավարի իբրև բանտի խորքերի մեջ, ողբանք մեր ծուլությամբ անցկացրած ժամանակի համար, բժշկենք մեր մեղքով ապականված մարմինը, որով այն ամոլությունը հեռացնենք ժուշկալությամբ, ողջախոհությամբ, սովով և ծարավով տանջվելով ազատվենք վավաշուտ ցանկություններից, աղքատությամբ հեռու վանենք արծաթսիրությունը, աղքատներին ողորմություն տալով և սփռելով ագահությունը, բարկությունը մխիթարենք հույսով, փառասիրությունը չոր գետնի վրա պարկելով, մեր հպարտությունը մերցնենք խոնարհություն սովորելով, ամբարտավանությունը մերցնենք տնանկությամբ և մեզ վերջինը համարելով բոլոր աղտերը հալացենք մեզնից, այլ կերպ նույնպես նահատակվենք անմարմին Գողիաթի դեմ, սաղմոսարան և քնար վերցնենք ընդդեմ չարայսերի, Աստծո փառքի համար խոնարհությամբ չարչարենք մեր մարմինը, մտնենք շիկացած հնոցի մեջ Գեհենի պատճառով, կախվենք Քրիստոսի խաչից հանցանքների փայտի պատճառով և պարզերես կանգնենք Քրիստոսի ահավոր ատյանի առջև տիեզերական հրապարակում և սուրբ զինվորների և մարտիրոսների հետ հավաքվենք երանական աչակողմյան խորանում մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի մոտ, որին փառք Հավիթյանս, ամեն։ Սարգիս զորավար, նրա որդի մարտիրոս և 14 զինվորներ։ Սուրբ Սարգիս զորավարը Կապադովկյան Կեսարիայի Գամիրք գավառից էր, ապրել է 4-րդ դարում։ Խիստ բարեպաշտ ու նախանձախնդիր քրիստոնյա լինելով, նաև զբաղվել է քարոշչությամբ և պայքարել հեթանոսության դեմ,
կործանելով բագիններ ու մեհյաններ։ Այս իսկ պատճառով Հուլիանոս ուրացող կայսեր օրոք, երբ քրիստոնյաները դարձյալ սկսում են հալածվել, նա իր որդի Մարտիրոսի հետ գալիս է Հայաստան, ապա որոշ ժամանակ անց տեղափոխվում Պարսկաստան, Շապուհ արքայի մոտ անցնելով զինվորական ծառայության։ Ինչպես սպասելի էր, այստեղ ևս Սարգիսը շատ պարսիկ զինվորների քրիստոնյա է դարձնում։ Դրա պատճառով էլ շարժում է պարսից արքայի զայրույթը։ Կանչելով արքունիք, Սարգսին ու Մարտիրոսին ստիպում են արքայական մեհյանում զոհ մատուցել կրակին։ Սակայն հայր և որդի անվեհեր մերժում են կատարել այս հրամանը, և Սարգիսը նույնիսկ իր համարձակ խոսքով անարգում է կրապաշտությունը և փշրում կրակի բագինը։ Քրմերն ու կրակապաշտ ամբոխը մոլեգնելով հարձակվում են երկուսի վրա և քարով, փայտով, ակցաններով ծեծում ու չարչարում նրանց։ Նրանց ոտքերի տակ կոխոտվելով Մարտիրոսը նահատակվում է, իսկ Սարգիսը, թագավորի հրամանով ազատվելով, ուղարկվում է բանդ և որոշ ժամանակ անց գլխատվում։ Նրա գլխատումից անմիջապես հետո նրա մարմնի վրա երկնքից լույս է իջնում, և այս հրաշքը տեսնելով Սարգսի զինվորներից 14 հոգի առավել են հաստատվում իրենց քարոզված նոր կրոնի ճշմարտության մեջ։ Երբ վերցնում են իրենց զորավարի մարմինը պատվով թաղելու համար, թագավորը, իմանալով, որ նրանք էլ են քրիստոնյա դարձել, հրամայում է նրանց ևս գլխատել։ Ըստ հայսմավուրքների, Սուրբ Սարգիսը նահատակվել է Պարսկաստանի Դաղման քաղաքի մոտ և թաղվել է Համիան կոչվող քաղաքում։ Հետագայում Սուրբ Մեսրոպ Մաշտոցը նրա աճյունը տեղափոխել է Հայաստան, Կարբի, որտեղ կառուցել է նրա անունով վանք։ Սովորաբար Սուրբ Սարգիսը սրբապատկերներում պատկերվում է ձիու վրա նստած և գրքին կամ կողքին ունենալով իր որդի Մարտիրոսին։ Սուրբ Սարգսի և նրա հետ նահատակվածների հիշատակը նշում ենք ամեն տարի առաջավորած պահքին հաջորդող շաբաթ օրը։ Օրնյալ ես Տեր Աստված հարցը մեր օ Oh, it's not.